Ես եղել եմ ուրեմն երկրորդ դասարան, այսինքն 7 կամ 8-ի մեջ, որ մենք եկել ենք արդեն, հիմա ես 33 տարեկան եմ, մտքան տարի մենք ստեղ ենք ապրել, մեր մանկությունը ստեղ է անցել, թե դժվար, թե առանց լույս, թե ցուրտ, թե մութ, այդպես, այդ տարիները ստեղ անցրել ենք։ Մեր տունը կապրի մամաս, պապաս, ես, քուրիկներս, երկու, աղբերս ու իմ երկու տղաներս ու քուրիկիս մի աղջիկը։ Ու շատ ուրախ եմ, որ մենք մեծ ընտանիք ենք, ճիշտ է փոքր էս տնակի մեջը կապրինք, բայց մենք ուժեղ ենք միասին։ Երեխա վաղթվանից միշտ մտածել եմ, որ ամենամեծ ինչ-որ երազանք հենց տուն ունենալը։ Երեխա եմ եղել, բայց էլի այդ ուղղությամբ ինչ-որ միշտ մտածել եմ, ես մեծնամ, ես աշխատեմ, որ մենք գոնե օրերից մի օրը մենք մերը ունենանք։ Ամեն առավոտ զարթնելուց Փարքուդամ Աստծուն օր ունեցանք այս առավոտը, զարթնանք, ծնողներս կան, կողքս են։ Իմ մամոս այնքան շատ դժվար կյանք է ունեցել իրան իմ 33 տարիներից մեջ, այն փոքր տարիներից չծեմ, բայց այն հասկանալի տարիներից մեջ, որ ես տեսել եմ իմ մամայիս թե ցկտումները, թե տանջանքը, թե ամեն բանը, դիկ ձեզ համար վառ օրինակ է, որ մարդը պիտի ամեն ինչի ցկտե ու հասնի ինչ-որ բանի, հեչ մարդը հույսին դի չմնա, թե գուս այն փոքր վախտեր, սոր սոված ենք քնե, բայց էլ չեն կնածը, որով է մեկի դուրը թագե, թե մեզի ինչ-որ բան։ Մեծ տղես նկարչական կերտարվում է որոշ ժամանակ, ինքը ուժեղ տաղանդ ունի նկարի, շատ կխոսանք, շատ կսենք, պետք է տիսորվի, ինչի երտակ, մեզ էկուս միսոր մեծնակ, գոնե առաջ կերտակ էլի, հաստատ աշխատող կեղնին, որովհետև իրանք հմիգվանից է անընդհատ իրանց մեջ այդ Գյումրեց ու թասիբը կա, կաշխատին հաստատ, չեն մնան պես, չի դեմ ինչ ձևի մարդիկ մեծնան, կամ ուժը շատ մեծ բան է ու շատ կարևոր է այս կյանքում, եթե մարդը չունեցավ, ինքը կմնա այդ գծի վրա ու հլպանում է հետ կեշտա, քան թե ինչ-որ մի նպատակի համար առաջնա է։ Կամ ուժը ես գտնիմ, որ ես ունի մտիկ, կմտածեմ, որ ես ուժեղ եմ։ Մուտ ու ցուրտ է տայնեին, ճիշտ է փոքր եմ եղել, բայց կհիշեմ, որ թե գուս մեր փոքր մաման ալուրով բանը կսարկեր, որ այդ կրնակը կհաներ, ինչ խոր իմ մեջս դիկտպես տպավորված է եղել, միշտ որ այդ տադիկիս մնացած կրնակն է, դիկ իմ տադիկս է դորով վեր է, ու ես կսեմ ինչ է դենն է, դեն ինչ էլ են, ինչ էլ չեն են, կոնկրետ այդ կրնակը տարվի ու միշտ ինքը օգտագործվի։ Մամայիս այդ երջանիկ ձենի մեջը կար այդ հավատորը, կա այդ բանը, ու 99%-ով հավանականություն կա, որ մեզի կեղնի այդ կդուրը, այդ տունը, որ մենք չենք մնա ստեղ։ Մեզի համար լույս բացվա, որ մենք էլ անհույս չենք, ինչ կան է, ծգտենք, ծգտենք, կմտածեինք, որ չենք ունենա մենք տուն։ Հիմա մենք ունենք մեր կացարանը, դիկ արդեն այնքան մեծ հոգս է մեր վրայից էլ է, հիմա դիկ որ կա, ինչ-որ լրիվ հանգիստ ենք, թեթևենք ու ամեն մի աշխատանք, ամեն մի լուման կմտածենք, որ ամեն ինչը տեղը տեղին եղնի, որ մեր երեխեքը հանկարծ մեզի նման մանկություն չունենան։
ամեն ինչի հետ է կապված, մարդ պետք է հույսը չկորցնե ու առաջ նայե ու փորձե, միշտ փորձե առաջ էր տարում, որտև համ Աստված է մեծ, համ է Փառք Աստծո բարի մարդիկ կան։